Ողջունում եմ ձեզ սիրելիներ, Տեր Հիսուսի անունով Աստված Տող օրհնի ձեզ եւ ձեր ողջ օրը։ Այսօր ուզում եմ շարունակել այն միտքը, այն թեման, որի մասին որ խոսեցի երկու օր առաջ, թե որքան կարեւոր է խոսել Հիսուսի մասին, որքան կարեւոր է քարոզել ավետարանը, բարի լուրը, փրկության ավետարանը։ Եվ այսօր ուզում եմ մի քիչ շարունակենք, սիրելիներ, որտեվ այո, իհարկե շատ կարևոր է, որ մենք խոսքով քարոզենք եւ ավետարանենք, խոսենք Հիսուսի մասին։ Աստված ասում է, որ Աստված հայտնեց իրեն, հայտնեց իր խոսքը քարոզչությունով, եւ մենք կանչված ենք քարոզելու Քրիստոսի ավետարանը։ Բայց որպիսի մեր խոսքերը ավելի մեծ կշիռ ունենան, սիրելիներ, եւ հպվեն մարդկանց սրտերին, մենք նաև կանչված ենք քարոզելու ավետարանը մեր գործերով։ Ես կուզեմ կարդամ Մատթեոս ավետարանից մի տեղ, 5-րդ գլխի 16-րդ խոսքը, որտեղ որ Տեր Հիսուսն ինքը խոսեց եւ այս պատվերը տվեց ամեն մեկիս, ասելով. «Այսպես լուսավորե ձեր լույսը մարդկանց առաջին, որ ձեր բարի գործերը տեսնեն եւ փառավորեն ձեր հորը, որ երկնքում է»։ Ամեն մենք կանչված ենք քարոզելու ավետարանը խոսքով, բայց նաև մեր բարի գործերով, որովհետև երբեմն գործերը ավելի են խոսում, քան մեր խոսքերը։ Հովանեսը իր թղթում ասում է, որ չսիրենք միայն խոսքով, այլ սիրենք գործով եւ ճշմարտությունով։ Այո, սերը դա նաև, սիրելիներ, գործողությունը, դա ոչ միայն զգացմունք է, ոչ միայն խոսքեր են, այլ դա նաև գործողությունը։ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ տվեց իր միածին որդին, Աստված փաստեց իր սերը գործողություն կատարելով, եւ նաեւ մենք էլ կանչված ենք Աստծո սերը ցույց տալ մարդկանց մեր բարի գործերով։ Ես վստահ եմ, որ Աստված մեզ առիթներ տալիս է, սիրելիներ, մեր առօրյայի մեջ, տարբեր իրավիճակների մեջ դրսևորելու, ցույց տալու մարդկանց այդ բարի գործերը, փառավորելու Աստծուն բարի գործերով։ Երբեմն կարող ենք մտածել, որ դրանք միայն ինչ-որ մեծ բաներ պետք է լինեն, այդ բարի գործերը։ Իհարկե, եթե Աստված քեզ տվել է հնարավորություն մեծ բաներ անելու, արա, բայց ես վստահ եմ, որ Աստված նաև տալիս է մեզ մանր հնարավորություններ, փոքր, երբեմն մեր աչքերին թվացող փոքր բաներ, բայց որոնք, երբ որ մենք անում ենք, դրսևորում ենք, հնազանդվում ենք Աստծուն, այդ փոքր գործերով Աստված հպվում է մարդկանց սրտերին, Աստված խոսում է մարդկանց հետ։ Ուրեմն եկեք լինենք գործնական եւ մեր բարի գործերով ցույց տանք Աստծո սերը եւ փառավորենք Աստծուն։ Աստված թող օրհնի ձեզ։ Ամեն։